Папа նեկե ով կտանը Արփի ջան, թող բժիշկը քեզ նայի, հետո կխոսենք մենք, լա՞։ Լավ։ Թույլ կտաս քեզ նայի։ Հա, շատ սիրում ես։ Ես բանկ, ես ելամ դաստ։ Այ տեսնենք ինչ ա ելել քեզ։ Տեսնենք։ Քորա գալիս։ Հա ջան։ Արի փորի կտնայինք։ Վայ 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 վայ։ Ես ինչ ցանը։ Տոտոները, տոտիկները, տոտիկները։ Բարձր է հաջերմությունը։ Ես երբ ա եղել։ Այսօր առավոտյան։ Ապրես դու։ Ապրես։ Ամեն շատ լավ է։ Իսկ ինչ եք կարծում, ինչից հատուրս տվել։ Ինչ ակերել։ Դե ոչ մի արտարոց բան։ Իսկ կարող է ինչ-որ նոր տեղ եք տվել։ Փոխել եք տեղերը։ Երեկվանից սկսել ենք նոր տեղ խմել։ Մեր բժիշկն է նշանակել արյան շրջանառությունը կարգավորելու համար։ Ինչևէ չեք խմել այդ տեղը։ Ոչ, երեկվանից ենք սկսել։ Շատ լավ, ցույց կտա՞ք։ Ահա, հիմա ցույց կտամ։ Խնդրեմ։ Այդպես էլ մտածում էի, շատ նման է տեղորայքային ալերգիայի։ Ես հիմա կգրեմ ինչ-որ պետք ա, լավ, հետո կսրսկեմ բալիկին ու կսպասենք, տեսնենք ոնց ա լինում։ Բայց սա շատ կարևոր տեղ ա, մեր բժիշկն էլ ճիշտ ասած հիմա քաղաքում չի։ Ես հետո կխոսեմ ձեր բժշկի հետ, հաստատ փոխարինող կգտնվի այստեղին։ Լավ։ Լավ, ամեն դեպքում թոքերը լսեմ։ Տեսնենք, տեսնենք ես ինչ թոքեր ունենք մենք, առողջ առողջ։ Շնչի։ Շատ լավ ալիկա։ Ժպտա։ Ապրես։ Միակ նստի, նստի։ Նստի։ Այսպես։ Ալա։ Գիտես հույս չունայի, որ զանգես կպատասխանես։ Ո՞նց ես։ Նորմալ, ապրում եմ։ Տեղս չեմ գտնում։ Այն վիճակից, որ հետս չես խոսում։ Խոսում եմ։ Սենց։ Սենց նորը։ Սարա ինձ համար հեշտ չէր։ Գիտեմ, բայց չեմ ուզում, որ ինձ ատես։ Ինչ ես խոսում։ Նարկը գաս խոսանք։ Հասկանում եմ։ Գիտեմ, որ իմա ծնողներդ ավելի չեն ուզում, որ ինձ հետ չվես։ Կգամ։ Կգաս։ Հա։
Դե ես տանն եմ։ Լավ, հիմա դուրս կգամ։ Լավ, եղավ Արսենյան, լավ։ Ո՞նց է։ Լավ կլինի, համոզված եմ։ Դեղորայքային ալերգիա ունի ուղղակի երեխան։ Տեսար։ Չէ, ճիշտ է անում, որ անհանգստանում է։ Եվ ամենակարևորը, որ տանը ուներ հակա ալերգիկ դեղ։ Ամեն ինչ լավ կլինի։ Սրսկեցի, մի ժամ պիտի սպասենք, տեսնենք ոնց կլինի երեխան, հետո կգնամ։ Ուրախ եմ, դե ես պետք է նախարարություն գնամ, Արսեն ինձ կտանի, հետո կգա ձեզ, ուր որ պետք է կտանի, լավ։ Խանգարեցինք ձեզ։ Ամենևին, դե գնացի, ցտեսություն, առաջություն։ Շատ-շատ շնորհակալ եմ, Գիգ ճանապարհ։ Ջան, հիմա ո՞նց ես։ Լավ եմ, մամ, լավ։ Արտուր, դե գոնե պատմի, ի՞նչ էր եղել, ի՞նչ ա պատահել, ի՞նչ ես արել։ Մամ, կարող թողես հանգիստ պատ։ Ախ, Արտուր, լավ, ես դրսում կսպասեմ, քեզ չեմ խնդրել։ Ո՞նց ես։ Չնայած գիտեմ, որ վատ ես։ Ինչ է կակ իմ հետևից։ Բա ինչ անենք։ Ես ընտեղ ինձ լավ էի զգում։ Անիմաստ բաներ ես խոսում։ Չէ, ճիշտ եմ ասում, որս։ Այնտեղ չկար ինչ-որ մեկում աչքերին չկարողանայի նայել։ Այնտեղ ինձ մարդիկ չէին ճանաչում։ Այնտեղ չգիտեին ես ով եմ, ինչ եմ արել։ Արտուր, ոտենց ավելի հեշտ է ապրել։ Իբր ինչ են պարկեր ստեղ, ինչ են սրսկում, ինչ են ուզում։ Պարս չի ինչի, բուժման կարիք ունես, բուժվում ես։ Ես բուժման կարիք չունեմ։ Ունես, Արտուր։ Միևնույնն է, ես չեմ ապրել։ Երիկա, արի նման բաների մասին էլ չխոսանք։ Երիկոյանն ասում էր, որ ինչ չի ները։ Ինչ եկավ, ինչի գտավ ինձ։ Անիմաստ խոսում ես։ Տոն տար ինձ, խնդրում եմ։ Հիմա չէ, կբուժվես, կտամ։ Մեկը, դու ինչ չես հասկանում։ Հասկանում եմ։ Չես հասկանում, ոչ չես հասկանում, որովհետև ես գիտեմ, որ դժվար է մեռած մարդուն հասկանալը։ Դու չես հասկանում, ոչ չես հավատում ինձ։ Նորից եմ ասում, երիկա, բուժմաններ խոսես։ Չեմ ուզում, չեմ ուզում ապրել, Արսեն։ Ամեն ինչ լավ լինելու, չմտածես, դու բուժվելու ես ու էլի առաջվա նման լինելու։ Ամեն ինչ, ողբերս։ Գնում ես։ Հա, շուտ կգամ։ Լավ։ Լուսնուրդ, շուտ կգամ։ Մեկ-մեկ նենց եմ տխրում, Սաշին ես կարոտում։ Հա, բայց կիրակի չի գալու։
Այս անգամ չէ, որովհետև ամեն կիրակի տարբեր մարդկանց են թողնում։ Բայց անգամա չէ։ Ասել ամսվա վերջ կարող ենք բոլորով գնալ իրան տեսնելու։ Բա տեսնում ես, տես ինչ քիչ ունացել։ Բայց կգաս երեկոնը միտեղ գնանք։ Խոստանում եմ, Լուսինա։ Դե լավ, ես էլ միջև այդ դասերը սկսորեմ։ Սորի, մայրիկ ջան։ Դեռ չէ։ Լավ, ապագա։ Ապրես։ Մարդը սպասում։ Սաշնա։ Կատակեմ, լավ, սպասիբո։ Հորակույնը ինչպես միշտ բախտավոր է եւ մացիկ կա մի արքա։ Հուսով եմ անունս հիշում ես։ Ինձ են ուրտել։ Հլը դուր տեսնեն, չէ։ Լավ։ Չէ։ Բայց ի՞նչ կա դրա մեջ։ Լավ, հետո։ Դուր տեսնեն։ Հետո։ Ես շտապում եմ շուտ կգամ։ Եղավ նարա աղջիկը տեսնես։ Ծաղկդ ինչ ես տալիս, բացի կտոր։ Չար։ Ավա, ավա, չի։ Շնորհակալ եմ։ Մերսի։ Ոնց էր։ Լավ աշատ։ Քնելա։ Քնեց։ Թույլա դրա համար է քնել։ Մի վախեցիր, չէ, ուղղակի դեռ այդ դեղորայքը օրգանիզմում է, հիմա պիտի դուրս գա արդեն սրսկելը, կարա հանգստանա, կդուրս գա ամեն ինչ լավ կլինի։ Մի վախեցի այդքան։ Չէ, միջով ձեր գալու ուղղակի չգիտեի ինչ անել։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեզ։ Ինչի համար։ Դե որ ձեր գործը թողեցիք ու եկաք մեր տուն։ Ես էլ այն գործը։ Միևնույն չի երեխային որտեղ բուժես այնտեղ թե այստեղ։ Եթե պետք է պետք է բժիշկա ամենտեղ էլ բժիշկա։ Ամեն շատ լավ կլինի, մի մտածի։ Միայն ուզում եի հարցնել, իսկ չեն առաջարկել բժիշկները վիրահատություն անել։ Առաջարկել են, բայց ասել են մի քիչ պիտի սպասենք, որը ժամանակ պիտի անցնի, դրանից արդեն բարձ կլինի։ Ես անպայման էլի կգամ։ Եվ ընդհանրապես, եթե պետք լինի, անպայման զանգահարի։ Լավ, շատ ուրախ կլինեմ։ Հրաշք աղջիկ ունես։ Մերսի։ Հրաշք աղջիկ, ոնց որ արև լինի։ Գիտեմ, բոլորը։ Ինձ նմանը մազերը տենց կարմի։ Չեմ կարող ասել։ Ունեք ինչ-որ մեկը կարմի մազերը։ Չէ, ազգում ոչ ոք չկա։ Հրաշք, ուղղակի հրաշք։ Գիտեք, պարոն Գրիգորյանը որոշ ժամանակ առաջ մի բժշկի հետ էր պայմանավորվել, պիտի տանենք, որ նայի, բայց ես արդեն մի երկու բժշկի մոտ գնացել եմ, ու պիտի վերջնական որոշենք, թե ինչ ենք անելու։ Ամեն ինչ շատ լավ կլինի։ Հուսով եմ։ Շատ եք ես կարոտ։ Լավ ես։ Արդեն լավ։ Այլ ես տանն ես։ Մինչև տեսնեմ ինչ եմ անելու։ Մստի։ Շատ ես նեղված։ Չէ, դե։ Անցավ գնաց էլ մոռացի։ Իսկ ինձ դեռ ոստիկանություն են կանչում։ Ինչի՞։ Դե, կարքն է այդպեսին։ Կուզես պապային ասեմ։ Չէ, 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 բան պես չի ասում։ Տեսա, թե ինչ-որ բանով օգնել կարամ, ասում։ Չէ։ Գիտես Ղարաբաղ եի գնացել։ Հա՞։ Պապայի հետ։ Սոնայի գերեզմանին էի գնացել։ Խոսեցի հետ։ Թեթևացա։ Հետո այն տունը գնացի, որտեղ որ ծնվել եմ, նենց զգացողություն էր, որ էլի եմ եղել ընդեղ։ Երանի քեզ նրա։ Երանի քեզ։ Դու էլ գնա։ Անպայման։ Անպայման գնա, որովհետև չեմ կարա բացատրեմ ինչ էի զգում այդ ժամանակ, լրիվ ուրիշ զգացողությունը։
Իրոք ասում եմ, չես հավատա, բայց ոնց որ էլի են տեղեղաց լինի։ Շատ եմ կարո տեսունույն։ Գիտեմ։ Ու դու հասկանում ես չէ, ինչ ես ինձ համար։ Դու իմ Սոնան ես նրե։ Ես քեզ շատ եմ սիրում։ Ինչ որ մեկի սպասում ես։ Չէ, ոչ մեկի։ Հիմա կգամ։ Բարև, ոնց ես։ Բարև, օրիներս։ Նստի։ Բարև։ Նստի հայ։ Չէ, ինձ կներես, ես չգիտեի, որ մենակ չես։ Ոչինչ, չես հանգարում, ըստի։ Չէ, չէ, ավելի լավ է ես գնամ։ Դե, դու գիտես։ Ճանապարհ։ Հասկացա ինչի քեզ տեսա փախավ։ Չգիտեմ։ Լոր չգիտես։ Բայց ինչի պետք է իմանա։ Կրվել եք։ Չէ։ Առավոտ էստեղ էր, ոնց որ ամեն ինչ նորմալ էր։ Լավ։ Եթե չի։ Պատմի։ Ինչ պատմեմ։ Ղարաբաղից։ Ենքան բան կա պատմելու, չգիտեմ որտեղից սկսեմ։ Ամենասկզբից։ Բայց ես ասում ես ինձ սիրուն ծաղիկներ են։ Ասում եմ ես ով անվիրելու։ Տեսնեսունն են, տեսնեսունն են։ Ո՞ւմն է։ Նարեինը։ Լուրջ։ Չես պատկերացնի ինչ ուրախ էր։ Հեչ իրան նման չէր։ Չեմ հավատում։ Ինչ-որ մեկը կա։ Չգիտեմ։ Լավ էլի։ Հեսա գալու եք նանք զբոսնելու, կփորձեմ իմանալ։ Սաշնա, խոսեմ նա։ Ալո։ Եթե այստեղ ավելի լավ է, ավելի լավ է այստեղ պարկի։ Բժշկուհին լավն էր, չէ՞, մամ։ Շատ։ Էլի կգա։ Ասաց, որ վաղը անպայման կգա, որ մի հատ քեզ տեսնի։ Մամ, իսկ պապան չեկավ, չէ՞։ Արփի ջան։ Սպասում եմ, չի գալիս, ինչի՞, մամ։ Ես չգիտեմ։ Իսկ եթե դու ասաց, որ հաճախ գա։ Ես ասեմ։ Հա, կարող է մտածում ա, որ դու չես ուզում, որ ինքը գա։ Մամ, հաստատ պապան ա։ Լավ, գնամ բացեմ։ Ես գիտեի, որ կգաս, պապ։ Հա։ Ինչ ես պարկեման ես։ Ես հիվանդ եմ։ Ինչի։ Ալերգիա, դեղից։ Էլ չեմ խմելու է դեղ, պապ։ Իսկ հիմա ոնց այն բալե։ Շատ լավ եմ, գեներալի կանչատ բժշկուհին բուժեց ինձ։ Ինչ գեներալ։ Գեներալի Գրիգորյանի, ինքը մեր ընկերն ա,
Իմ ընկերն այսինքն։ Ես մոռացել եի քեզ պատմել գեներալի մասին։ Գեներալ, հա, պաստորեն։ Հա, պապ, գեներալ։ Ես գործ ունեմ, գնա։ Հետո բոլես ասում ես ով այդ գեներալը, այլե պապի։ Ապե ասեք ոչ մեկ մեղավոշի, որ դու ներվայն ես։ Ներվայ աղբեր, վերջ։ Ինչին վերջ։ Ձեր անկապ ու անիմաս թեման եմ։ Ներվայնացի։ Գնամ ծխան։ Ուզում ես։ Դասակ, օդքի։ Սգաս։ Ազատ նստի։ Ազատ նստի։ Անտոնյանը որտեղ է։ Ուի գտան դիմել։ Դիմիր։ Կուրսանտ Մակարյան, պարոն կապիտան, կուրսանտ Անտոնյանը միրոպեով դուրս եկավ։ Միրոպեով։ Հատ է գնա զուգարան։ Նստիր։ Լսում եմ։ Մակարյան, հաստատ գիտես, որ զուգարանը գնացել։ Ճիշտ այդպես։ Նստիր։ Լսում եմ։ Պարոն կապիտան, թույլ տվեք նստել։ Զբոսնում էի։ Ոչ մի կերպ։ Նստիր։ Լսում եմ։ Ասակ, ոտքի։ Ազատ։ Ազատ, նստիր։ Հազար անգամ ասացի այդքան աչքի մինգի։ Համոզում ես տուն գնաս կիրակի օրերը համել։ Համել ներվերս չի հերիքում։ Դես մաման ոնց էր ուրախացել ծաղիկներիդ համար։ Ինչի՞։ Դե չգիտեմ, ասպասելի էր։ Ինձ չեն կարա ծաղիկ նվիրա։ Նարե ջան, կարող եմ, բայց դու քո դեմքը պետքա տեսնեիր, հետո ամեն օր չի որ քեզ ծաղիկներ են ուղարկում։ Լավ, վերջ։ Ո՞վ էր ուղարկել։ Տղա։ Այդ արդեն հասկացա, որ տղա, կոնկրետ ով։ Լուսինե, մի ստիպիր ինձ քեզ ամեն ինչ պատմել։ Բայց ինչի՞։ Դե լավ էլի։ Արթուրը։ Արթուրը ի՞նչ։ Դե մտածում էի սիրում ես։ Մտածում էի ես էլ։ Բայց իրականում պարզվեց չէ, ընդամենը հրապուրանք էր։ Ու ես այդ մասին իրան էլ եմ ասել։ Ինձ թվում է ինքը հասկացել այդ ամեն ինչը։ Ես չէի կարա սխալ թույլ տալ։ Դրա համար երևի կարողացա զգացմունքներս տիրապետել։ Իսկ այդ տղան։ Լուսին, այդ տղայի հետ այսօր եմ ընդամենը ծանոթացել։ Չգիտեմ, այսինքն ինքն է իմ հետ ծանոթացել։ Ամեն ինչ շատ պարզ է, գիտես, հասկանում եմ։ Բա որ այսօր է ծանոթացել, ո՞նց է ծաղկներ ուղարկում։ Չգիտեմ։ Վերջ, որ իմանաս կասես, անպայման, դե տես։ Ես ինչ շուտ եմ եկել, քունս էլ եմ կորցրել։ Հա, մամ ջան։ Ո՞ր ես։ Քաղաքում, մամ։ Արման, ինչ է եղել, որ այս ժամին դուրս ես եկել։ Ոչ մի բան։ Զգացի, որ Արթուրն ես մինչև վեր կացա տեղիցս գնացիր։ Հա, շուտ եմ դուրս եկել։ Արման, դու երբեք այս ժամին չես արթնանում։ Դու անգամ դասի գնալուց այս ժամին չես արթնանում։
Չէ, մամ, ընդամենը գործեր։ Ու հետաքրքիր է ինչ գործեր։ Մամ, լավ էլի, ինչա չի կարելի շուտ դուրս գալ տանից։ Լավ, երբ կգաս։ Կգա, մամ, այսօր անպայման գալու եմ։ Լավ, մամ ջան։ Ասա, մամ։ Մամ։ Ալո։ Ասա։ Ինչ, մամ։ Հա, ինձ թվաց մամ ասա։ Հաստատ տանը չես։ Ես ամբողջ հիշեր քեզ եմ զանգել։ Ինչի։ Որովհետև երեք պետք է հանդիպենք, իսկ չեկար։ Հա, մոռացել էի։ Ինչ։ Հա, դե մտքիցս թռել էր։ Մոռացել էի։ Հա։ Հանդիպեք։ Չգիտեմ։ Ես այդպես էլ չհասկացա ով եմ քեզ համար։ Ամեն անգամ հարցնում եմ այս մասին, նրում ես։ Որովհետև չգիտեմ ինչ ասեմ։ Որովհետև ոչ մեկը։ Նարա, հետո կխոսենք, հա։ Այ քեզ։ Արփի, խաղ մի արա, ձերքերդ մի հատ լավ լվա։ Մհմ, այդ ենց։ Մհմ։ Ապրես։ Ես ով ա ես կան շուտ։ Չգիտեմ ովա, արագացրու, երևի բժշկու հինա։ Հատքները չորացրու։ Գնամ բացեմ։ Չէ, դու մի գնա, ես կբացեմ։ Դե դու գնա։ Արփի ջան, շուտ չորացրու ու մի մոռացի, որ դու հիվանդ ես, պիտի պարկես։ Չորացրու, ես գնա բացեմ։ Նարե։ Բարև, Գեղեցկուհի։ Արփի։ Ուրախացա որ եկար։ Հա։ Այո։ Ինձ թվաց որ կարտնացնեմ ձեզ։ Չէ, մենք շուտ ենք կարտնանում։ Լավ կլինի որ դու միշտ առավոտ շուտ գաս։ Ինձ դու ո՞նց ես արդեն։ Մաման ասում է ավելի լավ եմ քան երեք, բայց ելի բժիշկ գալու է։ Դերավա որ լավանում ես արևս։ Իսկ դու չասեցիր կգաս ամեն առավոտ։ Արփի ջան, ես հիմա աշխատելու եմ, դրա համար առավոտները չեմ գա։ Ես օրվա մեջ անպայման կգամ, լավ։ Աշխատելու ես։ Հա, արևս, դրա համար էլ երեկոյան կգամ, կլինի։ Ինչ լավ որ եկել ես։ Ամեն օր էլ կարելի է։ Բարի լիս։ Բարև։ Շատ կուզեի, որ ժպտայիր։ Ո՞նց ես։ Լավ եմ, շնորհակալ եմ ծաղիկների համար։ Խնդրեմ, ես եմ շնորհակալ ես։ Ինչի համար։ Որ դու կաս, որ խոսում ես հետս, որ արդեն ժպտում ես մեկ-մեկ ինձ։ Այ հիմա, որ ժպտում ես, ինձ թվում ա, որ… Ինչ։ Դժվար ա նկարագրել, հիմա, որ խոսեմ, փիլիսոփայի տպավորություն կթողնեմ։ Այնպես է, որ եթե չխոսես էլ կարաս փիլիսոփայի տպավորություն թողնես։ Ինչ անեմ, կուզես երգեմ։ Չէ։ Ա, երգեմ, պարեմ։ Չէ, պետք չի։ Ու ձեր հարևանները վաղը լիքը թեմա կունենան խոսելու։ Չէ, վաղը չէ, հենց այսօր, ամբողջ օրը դեռ առջևում ա։ Ես գնամ։ Բայց ես ինչի եմ եկել։ Չգիտեմ։ Եկել եմ, որ քեզ դասի տանեմ։ Չէ, կներես, բայց պետք է մերժեմ։ Ա, նենց չի, որ հավատում էի կգայր, ուղղակի հենց այնպես ասեցի։ Դե, ես գնամ։
Մի ոպե սպասի։ Դե քանի որ դու ինձ այդ մեքենայով չես գալիս, ես քեզ հետ կքայլեմ։ Բարև ձեզ։ Երեք շտապ դուրս եկա, չկարողացա կարգի շնորհակալություն հայտնել։ Ես ասեցի, չէ, կարիք չկա։ Կա, իհարկե կա։ Երեխան սրտի հետ կապված խնդիրներ ունի, ու հիմա էլ այդ վիճակում էր, բժիշկն էլ քաղաքում չի։ Ամեն ինչ կարգին է, ես նրան կայցել եմ։ Շնորհակալ եմ։ Դուք լավ եք։ Լավ ենք, շնորհակալություն։ Ռուսինեն, Նարեն, լավ են։ Այո, բոլորն էլ լավ են։ Դե միջև հանդիպում։ Ստեսություն։ Բայց ով էր այդ աղջիկը, բարեկամ են, հարազատ, ովքեր են, որ այդքան անհանգստանում է։ Մի պահ ինձ թվաց, որ երեխան նրան պապա է ասում։ Այս չէ, հետո Լիլիթը պարոն Գրիգորյան ասեց։ Լավ, միևնույնը։ Բարև Միկ ջան։ Բարև։ Ո՞նց եք։ Լավ։ Շատ լավ։ Լավ, ես գնամ նախ։ Հա, կտեսնենք այսօր էլի։ Բարև ձեզ։ Պրիվետ Ան ջան, լավ ես։ Լավ։ Գնանք։ Դե գնացինք։ Ոկա։ Եմությունը։ Մի քիչ։ Իսկ այդ բժշկուն եպ հագալու։ Չգիտեմ։ Դե լավ, ես արդեն գնամ։ Դու աշխատանքի չես։ Չէ, ես մի քանի օրը չեմ գնալու։ Իսկ ինչ։ Ես աշխատանք եմ գտել, պետք է աշխատեմ։ Լևոն, ամեն ինչ նորմալ է։ Ես ոչ մի բանի կարիք չունեմ։ Պարզան։ Լավ, ես գնամ երեխու մոտ, ավելի լավ է։ Այդպես էլ չես կարողանում, հա՞ ներես ինձ։ Լևոն, խնդրում եմ, էլի էլ ոչ մի բան մի ասա։ Լավ, ես հասկանում եմ քեզ, ամեն ինչ շատ լավ հասկանում եմ, դու չես կարողանում ներես ինձ։ Ինչ էր կորանա։ Իսկ գեներալ ով է։ Ինքդ քեզ աչքերիս մեջ չես գտնի, սրտիս մեջ առաջվա պես չես մտնի, ոչ ընկեր ինձ դարձար, ոչ թշնամի, առաջին սերն ես դու իմ շատ սպասված, էլ հարցեր ես չունեմ, գնում եմ բայց, քո վերջին սերն եմ լինելու անդա։ Thank you.
երանի, այս սրտին, որ սիրոց մաքուր է։